Մինչև երբ դեր պիտի մոռանաս ինձ սպառ, մինչև երբ պիտի շրջես երեսդ ինձնից, մինչև երբ խռով կունենամ իմ հոգում և ամենօրյա ցավ իմ սրտում, մինչև երբ թշնամին պիտի բռնանա ինձ վրա, նայիր և լսիր ինձ Տեր իմ Աստված, լույս տուր Տեր իմ աչքերին, որ երբեք մահվան քուն չմտնեմ, թշնամիս թող չասի, թե հաղթեցի նրան, կամ հալածիչներս ցնցան, երբ սասանվեմ։ Ես ողորմությանդ վրա հույս դրի Տեր, սիրտս հրճվեց քո փրկագործությամբ, կոր ներքեմ քեզ Տեր, բարերարդ իմ։